Սոֆիա, այսօր ես ու դու որոշել ենք խոսել ֆինանսական համակարգի եւ բնապահպանության թեմայով։ Սրանք հակոտնյա ոլորտներ են եւ անձամբ ես վերջերս մի մասնավոր զրույցում այդպես ասեցի, դե բանկերներն են բնապահպանների համար հակառակորդ, այսինքն վնասակար գործունեություն վարող մի սուբյեկտ, շատ զարմացան եւ ես բավական երկար ժամանակ բացատրում էի ինչու։ Եվ երևի այս հանդիպման ժամանակ ես ու դու փորձենք հենց այդ հարցին անդրադառնալ, ինչու եւ ինչ բան է ընդհանրապես ֆինանսական համակարգը եւ ինչու է դա հակառակ, հակադիր եւ ի վնաս բնապահպանական ոլորտին։ Մենք հաճախ ենք իբրև քաղաքացիական նախաձեռնություն խոսում ֆինանսավորող հաստատությունների, բանկային համակարգի, համաշխարհային բանկի եւ այլ գլոբալ ֆինանսական ինստիտուտների մասին մեր հայտարարությունները բնապահպանական ճակատի ուղված են լինում իրենց գործողություններ, ակցիաներ եւ այլն, բայց իսկապես այն ցանոթում հետ ես խոսում եմ, որ զարմացավ, թե դա ինչ կապ ունի մատնացության, որ հասարակության շրջանում իսկապես քողարկված են մնում, անտեսանելի են մնում ահռելի մեծ իշխանություն ունեցող այդ հաստատությունները, այդ ոլորտը, եւ նաեւ այնտեղից է գալիս դա, որ իշխանության հասկացությունը այդպես շատ պարփակված է, կարծես թե իշխանությունը դա միայն որոշում կայացնողներ են այդ մակարդակում, կառավարության, չգիտեմ, պետական մարմնի մակարդակում, երբեմն ընկալելի է դարձել այս ալանթալանի տարիների շնորհիվ եւ դրա պատճառով ընկալելի են դարձել օլիգարխները, բայց գլոբալ մակարդակով եւ լոկալ մակարդակով բանկերը ահռելի իշխանություն ունեցող հաստատություններ են, մեծ ոլորտ է, որի մասին քիչ է խոսում եւ առավել եւս որոնց իշխանությունից դուրս գալու, որոնց իշխանությունը նվազեցնելու քաղաքացիական պայքարը շատ ավելի քիչ է եւ համաշխարհային մակարդակով եւ ակնհայտորեն նաեւ Հայաստանում։ Եվ անձամբ ինձ համար բավականին մեծ ցավ է, որ ֆինանսական համակարգի թողած հետևանքների մասին գիտական աշխատանքը, գիտահետազոտական աշխատանքը բավականին քիչ է, եւ մյուս կողմից ուրախ եմ, որ օրինակ դու ունես այդպիսի աշխատանքներ նախկինում եւ հոդվածների տեսքով եւ հետազոտության, հա, հետազոտական իբրև նյութեր, հոդվածներ դու անդրադարձել ես ֆինանսական կառույցների եւ Հայաստանում իրականացվող իրենց ֆինանսավորած ծրագրերի հարցին, եւ վերջերս քո այդ աշխատանքներից մեկն էի վերընթերցում եւ սկսում էի հոդվածդ խնդրականացնելով ընդհանրապես տնտեսական աճի իբրև տնտեսական, ուրեմն այսպես ասած, մոդել եւ զարգացման պարտադրված սխեմա, խոսում էի տնտեսական աճի մասին եւ դրա վրա կառուցելով շարունակում էր ներկայացնել այդ բանկերի, եւ մենք հիմա կարող ենք անդրադառնալ հերթով դրանք անվանական, հա, նշելով եւ իրենց ծրագրերը, բայց արի սկսենք խոսել տնտեսական աճի որպես ձախողված, ուրեմն, հասկացության եւ քաղաքականության մասին։ Շատ լավ։ Ես հետազոտության մեջ սկզբում այդպեսի բացում անում եմ, որ ընդհանրապես այդ տնտեսական մոդելը, այդ զարգացման մոդելը կարծես թե չի աշխատել, ու վեր օրինակներ բերելով վերջում այդ եզրակացության եմ գալիս, որ պետքա նոր մոդելների շուրջ մտածել, բայց հենց այդ թվերով նաև ինչ որտեղ ներկայացնելով էլ ոնց որ կարևոր է այդ մի քիչ էլ թվերով խոսալ, որպեսզի մարդիկ ավելի լավ պատկերացնեն իրավիճակը։ Օրինակ 2015 թվականին մի հետազոտություն հրապարակվեց աշխարհի մոտ 20 լրագրողներ միավորվել ու հետաքնություն էին արել ու բացահայտել, որ համաշխարհային բանկի օրինակ զարգացման հենց ներդրումային ծրագրերի հետևանքով աշխարհի տարբեր երկրներում մոտ 3 միլիոն 350 հազար մարդ զրկվել է իր սեփականությունից, ու որովհետև այդ իրենց սեփականությունը եղել է համաշխարհային բանկի մի որևէ ծրագրի ճանապարհին։
Ֆիզիկական եւ ահա այո խոչընդոտելը համաշխարհային բանկի այս ներդրումային զարգացման ծրագրերին։ Միայն 2009-ից 13 թվականին օրինակ համաշխարհային բանկը 50 միլիարդ դոլար ներդրում արել է հենց բարձր ռիսկայնությամբ ծրագրերում, այսինքն սոցիալ բնապահպանական տեսանկյունից ռիսկայնությամբ ծրագրերում, ու հետաքրքրականն էն է, որ օրինակ 2014-ին համաշխարհային բանկը ինքն էլ երբեմն իրան ինչ-որ զեկույցներ է թողարկում, որտեղ նշում է իր խնդիրներից, բայց թե ինչքանով է դրան լուծում տալիս, մնում է անհայտ։ Օրինակ 60% դեպքում իր ծրագրերի չի ուսումնասիրել, թե հետագայում այդ ազդեցությունը ինչպիսին է լինում, երբ որ մարդկանց արդեն վտարում են իրանց սեփականություններից, ինչպիսի ապագա են ունենում այդ մարդիկ։ Կամ 70% դեպքերում չի ուսումնասիրում բողոքից հետո, օրինակ, երբ որ համաշխարհային բանկ բողոքներ են լինում իր այդ բողոքի մեխանիզմներով, միջոցով, թե ինչ, ոնց որ անգամ որոշում կայացնել հետո, ինչ կյանքով են ապրում մարդիկ, այսպես ասած։ Այսինքն, ինչ որտեղ այդ բողոքի մեխանիզմներն էլ, ինչ որտեղ իրանց արդարացնելու մի միջոցը, որ այդքան էլ վերջնական արդյունքը սովորական մականաց, սովորական մարդկանց համար շատ անորոշ մշուշոտ մի բան է իրականում։ Ընդհատելով ասեմ, կամ հիշի շարունակես միտքդ, համաշխարհային բանկի քո նշած, հա, այսինքն ծրագրային գործունեությունը իր գործունեության մի մասն է, համաշխարհային բանկը իբրև գլոբալ, ուրեմն հաստատություն, գլոբալ տարբեր պետությունների մասնակցությամբ եւ կորպորացիաների մասնակցությամբ, ուրեմն հաստատությունների խումբ է, որը հիմնականում, այսպես ասես, տնտեսական աճին միտված ծրագրեր, ներդրումներ է կատարում, ներդրում ասածը նաեւ այդպես նվեր չպետք է ընկալել, համաշխարհային բանկը ձմեռ պապ չի եւ նվերներ բաժանելով չի զբաղված, վերջին 70 տարիների ընթացքում հրճակել է, հա, իր գործունեությունը միտված զարգացող եւ թեր զարգացած երկրների զարգացմանը տնտեսական աճի մոդելի հիման վրա։ Եվ մի կողմից ինքը ծրագրեր է իրականացնում, մյուս կողմից խոշոր վարկավորում է իրականացնում պետություններին, եւ երրորդ կողմից ֆինանսավորում է, եւ այսինքն վարկեր ու ծրագրերը տրամադրում մասնավոր հատվածին։ Այն մասը, որը վերաբերում է պետություններին ֆինանսավորելուն, հիմնականում հստակ պայմաններով է արվում, օրինակ, մենք կտանք ձեզ այսինչ գումար, այսինչ ոլորտում այսինչ բան անելու համար, պայմանով, որպեսզի դուք վարեք այսպիսի դրամավարկային քաղաքականություն, պայմանով, որպեսզի դուք բարելավեք բիզնես միջավայրը եւ այլն եւ այլն, եւ տնտեսական աճի մոդելի քննադատությունը եւ առավել եւս էլի այն կոնկրետ սենց շատ ներքին մեծ ճնշում գործադրող մի գործիք, որը կոչվում է doing business զեկույցի վարկանիշների ուրեմն կազմում, այդ doing business-ի միջոցով շատ-շատ օրենքներ են փոխվում երկրներում եւ մասնավորապես Հայաստանում, եւ սա էլի հերթական այն ոլորտներից մեկն է, որը քողարկված է մնում։ Անձամբ ես վերջերս խորացել եմ այս հարցում, եւ հայկական մնապահպանական ճակատն էլ միշտ աչալուրջ է համաշխարհային բանկի գործնությունը, բայց մենք միացել ենք այդ շարժմանը, որը կոչ է անում ընդհանրապես վերացնել այս գործիքի կիրառումը ամբողջ աշխարհում, որովհետև գործարարության մասին այդ ձեկույցը եւ երկրներին վարկանիշի մեջ տեղավորելու միջոցով այդ ամբողջ process-ը ինքը հանգեցրել է նրան, որ բազմաթիվ սոցիալական քաղաքականություններ են վերածվել, որովհետև մենք որպես պետություն ստիպված ենք լինում առաջին տեղի համար մրցակցել, եւ առաջին տեղի համար մրցակցությունը նշանակում է բիզնեսի համար անսպառ հնարավորություններ, ան վերահսկելի, առանց կարգավորման, առանց նրանց զսպելու միջավայր ստեղծել։ Դա կոչվում է բիզնես միջավայրի բարելավում։ Ես իհարկե կուզեի մի քիչ առանձին դրա մասին խոսել, կոնկրետ Հայաստանում ինչ հերթերի ունեցան եւ Փաշինյանի հայտարարությունը, եւ մեզ վարկանիշային բանից 18 թվականից հետո իջեցնելը,
Բայց քանի որ դրան առանձին անդրադառնալու ենք հայտարարության տեսքով, դրա մասին առանձին կխոսենք։ Այսինքն, ամփոփելով ուզում եմ ասեմ, որ եւ ուղակի ներդրումային ծրագրեր կոչված, հա, վարկային ծրագրեր անելով, եւ մասնավոր ոլորտին ֆինանսավորելով, եւ նաեւ անուղակի միջոցներով պետությունների տնտեսական քաղաքականության միջամտելով, այդ տնտեսական աճի, ուրեմն, մոդելը հերթական անգամ ցույց է տալիս, որ ինքը չի աշխատում, այսպես կոչված է trickle down-ը, որը իբր պիտի շերտ առ շերտ, հա, հարստաց, ոնց որ Փաշինյանները ասում, հարուստները կհարստանան ու մնացածին կհարստացնեն, այդ մոդելը վաղուց մի 70-80 տարի արդեն չի աշխատում, բայց մենք դեռ չենք կարողանում դրա մասին ազատորեն խոսել, որովհետև համարժեք ոչ ակադեմիական մակարդակը, ոչ առավել եւս լրատվամիջոցները, համարժեք պրոֆեսիոնալիզմ չեն դրսևորում այդ հարցը խորքային ուսումնասիրելու համար։ Եվ մենք ունենք ֆինանսական հաստատություններ, խոսքը մենք երկուսով խոսեցինք նոր համաշխարհային բանկից, բայց կոնկրետ Հայաստանի վերաբերյալ ուսումնասիրությունները, որոնք դու գրել ես, վերաբերում են այլ հաստատությունների, եւ լավ կլներ, որ մի քիչ նեկ իսվեր այդ հետազոտությունների արդյունքներով ինչ հաստատություններ, ինչ ձևի գործունեություն են վարում Հայաստանում եւ ինչ հետևանքներ ունեն նրանց, ուրեմն, այդ արածները կոնկրետ բնական միջավայրի վրա։ Ես ուզում եի միջայց այդ մասին էլ ասել, որ 14 թվականին Bankwatch-ն էլ մի զեկույց հենց վերակառուցման զարգացման Եվրոպական բանկի մասին էր հրապարակել, որտեղ էլի նշում էր այդ խնդիրը, որ բանկը այն հույսով է ծրագրեր ֆինանսավորում, որ զարգացումը մասնավոր կամ ինչ-որ նման ծրագրերում կբերի մնացած ոլորտների զարգացմանը, բայց իրականում դա չի աշխատում, չաշխատող մոդելը, որտեղ հարուստները հարստանում են, աղքատները աղքատանում ցավոք։ Դե փաստացի Հայաստանում ինչ ա եղել որպես ոլորտ, որ զարգացման եւ աճի համար անընդհատ օգտագործվել եւ շարքվել, անընդհատ եղել է հանքարդյունաբերություն եւ հենց այդպես 2000-ականներից շատ մեծ ճնշման ներքո եւ նաեւ Հայաստանի լոկալ օլիգարխների ոգևորությամբ իրականացվել է այդ բոլոր հանքերի մասնավորեցումը, ամբողջ թափով շահագործվել են դրանք, բայց մեր երկիրը փաստացի շարունակում է մնալ աղքատ երկիր։ Մեր ժողովուրդը շարունակում է արտագաղթել այս երկրից, հնարավորություններ չունենալով, արդարություն չտեսնելով եւ դրա մեջ ամենակարևորը սոցիալական արդարություն չտեսնելով։ Այսինքն, շատ պետք չի էլի սենց գիտական բառերով խոսել, պարզ է պատկերը։ Իրական հայկական օրինակները մեզ ոնց որ ծանոթ են, թեկուզ օրինակ Ամուլսարի խնդիրը, բայց հետաքրքիր է, երբ որ համեմատում ես դրսի միգուցե մոնղոլական նույն օյու տոլգոյ ոսկու բղնձի հանքի հետ, երբ որ պատմում ես նաև օրինակ այդ հանքի պատմությունը, միցակ մարդիկ ոնց որ ավելի ռեալ են սկսում ընկալել ռիսկը, իսկ այդ հանքի պարագայում, որտեղ էլի համաշխարհային բանկ, ՎԶԵԲ եւ այլը ներգրաված են, նաև իհարկե մասնավոր կորպորացիաներ, այնտեղ ինչ էր տեղի ունենում, երբ որ տեսնում էին որևէ խոչընդոտ պետության կողմից, մասնավոր այդ կորպորացիաները, իրենք այդպես արտահոսած նյութերից տեղեկանում ենք, որ դիմում են իրենց, օրինակ, անգլո-ավստրալական եւ կանադական կազմակերպություններին, իրենք դիմում են իրենց պետություններին, որ պետությունները դիվանագիտական ճնշում գործադրեն Մոնղոլիայի վրա, որպեսզի Մոնղոլիան, այսպես ասած, ձեռ քաշի այդ ոսկու եւ բղնձի ծրագրից, հանքային ծրագրից եւ փոխարենը մասնավորին հասնի։ Այո, շատ փոքրիկ մասնաբաժին ա ունենում պետությունը այդ ծրագրում, ընդ որում այդ մասնաբաժինն էլ սպասարկելու համար ինքը ստիպված նորից վարկա վերցնում, որպեսզի սպասարկի իր այդ մասնաբաժինը, ու ընդհանուր առմամբ ինքը որևէ շահույթ այդ հանքային ծրագրից չունեմ, այսինքն իր ողջ հարստությունը երկրի բնական ռեսուրսները, այսպես ասած, դուրս են գալիս, եւ այն դեպքում, երբ որ Մոնղոլիան շատ մեծ ցուցանիշներ ա արձանագրում տնտեսական, բայց աղքատության մակարդակի վրա դա ընդհանրապես չի ազդում, իսկ ցուցանիշները հանքերի շնորհիվ է իրական ինքը արձանագրում։
Ընդհանրապես այդ ճիշտ է, վերջում եմ ուզում ասել, բայց կարող եմ միգուցե հիմա էլ ասել 80-ականներից 300 ընդհանրապես գլոբալ տնտեսական աճը կազմել է 380%, բայց 1 միլիարդ, 1 միլիոն մարդ աղքատության մեջ ապրում, թիվը աղքատները չի պակասել, այսինքն խոսալ, որ այս տնտեսական մոդելը զարգացման աշխատում է, ընդհանրապես իհարկե չի կարելի։ Եվ իհարկե օրինակ աղքատության չափման գործիքներն էլ մեթոդաբանությունն էլ Հայաստանում բազմիցս վերանայվել են, բայց վերանայվել են էլի համաշխարհային բանկի թելադրանքով, համաշխարհային մակարդակում անընդհատ նշվում է մեկ շնչին մի դոլարից պակաս կամ այդ նիշից պակաս ցածր կամ բարձր ապրել իբրև աղքատության ցուցանիշ, ինչը ուղղակի աբսուրդ է, որովհետև աղքատությունը դա պարզապես միայն ֆինանսի կամ այդ դոլարի հասանելիությունը չի, դա կյանքի ընդհանուր որակն է, եւ թերևս ավելի արդար կլիներ գոնե գլոբալ մակարդակով խոսել հավասարության ցուցանիշի մասին, բարեկեցության ցուցանիշի մասին կամ ՄԱԿ-ի կողմից կա մարդկային զարգացման ցուցանիշը Human Development Index-ը, մի խոսքով, այդուհանդերձ մենք ցենց ընկած ենք ավելի շատ Doing Business Index-ի ճիրաններում եւ շատ քիչ է դրա մասին խոսվում։ Նույն լրատվամիջոցներով մենք ավելի շատ ասենք տեսնում ենք նյութեր, որոնք սովորական աղքատության կամ, չգիտեմ, անարթարության թեմաների մասին խոսում են, բայց թե ովքեր են կանգնած դրա հետևում, միշտ գալիս ինչ-որ մի կետի վրա կանգնում է, այսինքն օրինակ պետական մարմիններից այն կողմ չի անցնում, այս վերջերս ցենց մի կատեկ էի անում, չգիտեմ որքանով կարելի է հրաπαրակել նաև, բայց անկեղծորեն ես ցենց մտածում եմ, որ Հայաստանի համար շատ որոշումներ կայացնում են համաշխարհային բանկը եւ Պուտինը։ Ես չեմ կարծում դա չափազանցություն է։ Եվ նույնիսկ եթե մենք հետ դառնանք, ասենք տնտեսական քաղաքականությանը նայենք, հա, նույն հանքերի հարցում ներգրաված են եւ միջազգային, ուրեմն ոչ ռուսական, այսպես ասած, բանկեր, բայց Հայաստանի հանքերի մեծ մասը ռուսական ընկերությունների են պատկանում, անշուշտ օֆշորներում գրանցված, դա մեկ այլ հարց է, բայց ամենամեծ հանքերից մեկը ռուսական ոսկու, սոտքի ոսկու հանքը ուղղակիորեն կապ ունի կամ պատկանում է, թե ֆինանսավորվում է Սբերբանկի, կողմից, Սբերբանկն էլ մեծամասամբ պետական բանկ է, այսինքն 50%-ից ավելին դա ռուսական կենտրոնական բանկին պատկանող մասնաբաժին է, այսինքն էլի մենք հանգում ենք միտը, որ այո, որոշում կայացնողները եւ մեր կյանքի վրա ազդողները այն չեն, ինչ մենք անվանում ենք, հայհոյում ենք, նույնիսկ դժգոհում ենք, շատ կապակ ուրիշ դեր են։ Իրականում հետաքրքիր մի բան եմ ուզում ասել, այնպես չի, որ ուսումնասիրությանս մեջ արևմտյան բանկերից հետո անդրադարձել էի ասիական, ռուսական բանկերին, բայց այն, որ ասում է ժողովրդավարության լավ կողմն ենա, որ գոնե որոշակի լիարժեք, չեմ ասում, ինֆորմացիայի առկայության դեպքում դու կարող ես որոշակի watchdog, այսինքն վերահսկել այդ բանկերին արևմտյան, ասիական եւ ռուսական բանկերի դեպքում ցավոք շատ ավելի քիչ ինֆորմացիա կա հասանելի, որ թույլ տար ավելի այսպես խորանալ նաեւ ուսումնասիրել այս կողմը։ Թեև էլի ասիական բանկերի դեպքում էլ կար այդ խնդիրը, որ իրենք էլ օրինակ Վրաստանում էլ են ֆինանսավորում հեք, որը որ տեղացիների բողոքի ոնց որ արժանացել էր, այսինքն այնպես չի, որ ինչ որ ալտերնատիվ կա այս առումով, քանի դեռ այդ մոդելը կա զարգացման այդ տեսլականը։ Մոնղոլականի պարագայում էլի ուզում նշել, որ օրինակ էլի զուգահեռտանելով հենց Ամուրսարի հետ, այնտեղ էլ օրինակ օրենքները պարտադրվել էին փոխել ջրի ճանապարհներին վերաբերող։ Այս զուգահեռը տանում եմ ուղղակի որտեղ շատ ակտուալ է, շատ ոնց որ տեսանելի է դարձնում։ Իսկ ինչ վերաբերում է չափանիշներին, որ իսկապես չափանիշներին, չես որոշակի պայմաններին, նախապայմաններին, որոնցով իրոք բանկերը ազդում են
քաղաքականությունների մշակման վրա։ Ընդհանրապես այդպիսի բանկա, որ պետությունը մինչև որևէ վարկ ստանալը, այսպես ասած, cover letter-ա գրում, այսինքն նամակ է գրում, որտեղ քայլեր, ինչ քայլեր պիտի ձեռնարկի, մակրոտնտեսական որոշակի քայլեր, որոնց համաձայնեցման դեպքում ինքը ստանալու այդ վարկը։ Ու դա, այո, այո, այդ մի քիչ ես ոնց որ դրա մեջ խորացել էի, բայց ինչ է դրա տակ մտնում, օրինակ կա ռեֆորմներ կարող են լինել, որոնց հետևանքով կարող է կրճատվել պետական աշխատողների աշխատավարձերը։ Չակերտներում ասենք ռեֆորմները։ Հա, ինքը, հա, ու հա։ Հայրեն բարեփոխումը լրիվ չակերտների մեջ ռեֆորմ բառը օգտագործելով։ Հա, կամ օրինակ ռեգրեսիվ հարկերի ներդրումը, կամ օրինակ աշխատանքային այդ դաշտի ճկունացումը, այսպես ասած, երբ աշխատանքային օրենսդրության թույլատրում։ Այո, կամ օրինակ սոցիալական սոցծառայությունների կրճատում կամ մասնավորեցում, սոցապահովության թիրախավորում, ու այս ամեն մեկի մասին ոնց որ կուզեմ շատ երկար չեմ խոսա, մի երկուսի մասին խոսամ, բայց մի բան եմ շատ կարևոր ուզում ասել, որ ամենահետաքրքիր գիծը այն է, որ քաղաքական սերնդափոխության հետևանքով այս ամեն ինչը չի փոխվում։ Ոչինչ չի փոխվում։ Ոչինչ չի փոխվում։ Եվ այս Հայաստանում ամենածանր թեմաներից մեկն է, չէ՞, որ ասենք նույն հեղափոխությունը ինչ մեծ ծանր ջանքով, հա, ժողովրդական մեծ ջանքի շնորհիվ հասած մի բան էր, բայց 3 տարի հետո մենք անթատ արձանագրում ենք, բան չի փոխվել, քաղաքականությունը չեն փոխվել, պետական մարմինների ոչ եւ քաղաքականությունը խոշոր հաշվող նույնն է մնացել։ Այո, ու այդ առումով ուզեմ ասել, օրինակ 14 թվականին վերացավ մեր աշխատանքի տեսչությունը եւ զեկույցներ կային, որ դա վերացավ հենց Համաշխարհային բանկի հերթական վարկի դրամադրելուց առաջ որոշակի ճնշումների հետևանքով։ 18 թվականից հետո 19-ին արդեն տեսնում ենք հարկերի, ուրեմն պրոգրեսիվ, թեև շատ պրոգրեսիվ չէ, բայց մասնակիորեն պրոգրեսիվ։ Մասնակիորեն, այո, դրա ուրեմն վերացման, ու գիտենք ինչ մասնախոսքը, ավելի համահարթեցում, համահարթեցում, այո, տերմինը շատ, այսինքն կամ ասենք այդ աղքատներին դրամադրվող ծառայություն աջակցությունը, որը որ ըստ Համաշխարհային բանկի մոդելի թիրախավորված է, այսինքն դրամադրում են ոչ թե բոլոր աղքատներին, այլ ամեն աղքատներին, ինչի հետևանքով իրականում նվազեցնում են իրանց ծախսերը, բայց իրականում դա թվեր չի փոխում, աղքատությունը չի նվազում, եւ ավելին հետազոտությունները ցույց են տալիս, որ այդ թիրախավորման սանդղակը հաշվելը միշտ չի որ ճիշտ արենում, արդյունքում լիքը թեկուս շատ աղքատ մարդիկ դուրս են մնում այդ ծրագրից, այսինքն ընդհանուր առմամբ ծրագրեր այս բոլոր քայլերը նպաստում են հարուստների գումարները խնայելուն, հարուստները հարստանում են, աղքատները աղքատանում։ Ու այս առումով ճիշտ ասած, հա, ինչ եմ ուզում ասել, այս առումով փաստորեն պետությունները ոչ միայն որոշումներ իրանք չեն կայացնում իրանք, այլ ընդհանրապես ինքնիշխանություն ասվածը վերանում է։ Այո, եւ ելի եմ ուզում վերադառնալ էլի այս հարցին, որ որոշում կայացնողները թվում է մեր կյանքում մեզ համար տեսանելի են, բայց իրականում մեծ մասամբ տեսանելի չեն, եւ ես հենց ուրախ եմ, որ մենք առիթ ունենք այս զրույցը վարելու, ցույց տալու, որ ֆինանսական եւ լոկալ եւ գլոբալ, մասնավորապես գլոբալ հաստատությունները իրանք պետքա դառնան մեր պայքարների թիրախներից մեկը, իհարկե եւ թեղուտի պայքարի եւ ամուսարի պայքարի օրինակով առնվազն բնապահպանական նախաձեռնությունները կարողացել են բարձրաձայնել, եւ բացի Համաշխարհային բանկ, ՎԶ, Ասիական զարգացման բանկ, մի խոսքով բանկերը շատ են, հա, նույնիսկ եվրասիական, հա, այդ ռուսական բանկը եւ այլն, որոնց մասին քիչ թե շատ ասում, բայց չի ասվում մեկ այլ շատ կարևոր ֆինանսական օղակի մասին, դրանք ֆոնդերն են, ներդրումային ֆոնդերն են, կենսաթոշակային ֆոնդերն են, մասնավոր
հնարավորապես Թեղուտի դեպքում կար Դանիայի կենսաթոշակային մասնավոր մի կենսաթոշակային ֆոնդ, այսինքն խնդիրն այն է, որ փողը շատ է, ֆինանսական հաստատությունները պիտի դրանք պտտեցնեն, այսինքն շրջանառության մեջ դնեն, շրջանառության մեջ դնելը իրենց ենթադրում է այնպիսի ծրագրերում, որոնք ամենաեկամտաբերն են, ամենակիչ ռիսկային է, եւ գիտես ինչն է ցավալի, որ ֆինանսական ոլորտում ամենակիչ ռիսկայինը հանքարդյունա վերցնն է կամ այդպես ծանր բաներն են, բայց սոցիալ տնտեսական եւ բնապահպանական իմաստով դրանք ծայր աշճան ռիսկային են եւ այստեղ ռիսկ բառն էլ է բացարձակապես տարբեր նշանակություն ունեցող բառ մեզ համար սովորական մարդկանց եւ այսպես ասած ֆինանսիստների կամ մենեջերների մակարդակում։ Ոնց որ թե մեր ժամանակը շատ սուղ է եւ մենք վերջին ենք մոտենում, ես ուղղակի ուզում էի ամփոփել ասելով, որ ֆինանսական հաստատությունների մեջ են նաեւ տարբեր տեսակի ներդրումային ֆոնդեր եւ որոնք ունեն շատ-շատ բարդ, այսպես ասած, ֆինանսական գործիքներ, դրա մեջ կարող է մտնել այնպիսի երևույթ, ինչպիսին օրինակ արտաքին պարտքի գնումն է կամ արտաքին պարտքի ապահովագրումն է եւ այլն, երևի շատ բարդ ոլորտ է, որի մասին հիմա չենք կարող խոսել, բայց կարևոր էր առնվազն բացել այս թեման եւ մասնավորապես այս մի քանի օրինակների հիման վրա էլ նաեւ ցույց տալ, որ այո, որոշումների կայացումը միայն այս մակարդակում չի լինում, եւ եթե ինչ-որ բան կուզես ավելացնել, ուղղակի որ կուզեմ ասել, որ այս ամենը կոնսպիրացիա չի եւ պետք է կարդալ, ուսումնասիրել, թե կուզե թետազոտությունը աչքի անցկացնել ու լ կարելի է տեսնել, այսինքն այն ինչ որ անտեսանելի է, չի նշանակում որ կոնսպիրատիվ դաշտից է, ու այո, պետք է ջանք դնես, որտեւ դրանք տեսանելի չեն, բայց կան, չի նշանակում որ չկան, եթե տեսանելի չեն, այնպես որ ու պետք է հասկանալ, թե ուր են գնում ի վերջո, արդյոք մենք կամաց-կամաց գնում ենք դեպի դրան, որ մեր որոշումները արդեն ընդունելու են ֆինանսական կառույցները, թե ի վերջո մենք դիմադրելու ենք